Կար չկար, մի տարօրինակ երկիր կար, որտեղ կար ընդամենը 99 տուն։ Ու ամեն տունը ուներ մի հաչող շուն։ Ու մի երիտասարդ խեցգետին մտածում էր, թե ինչու են իր ընտանիքում բոլորը ետ քայլում։ Նա թաքուն սկսեց վարժություններ անել և շատ հոգնեց։ Այդ 99 շները ամբողջ օր հաչում էին, երբ օտարական էին տեսնում։ Մի խոսքով, նրանք գիշեր-ցերեկ հաչում էին, դրա պատճառով էլ այդ քաղաքի բնակիչները մի քիչ խլացել էին։ Ու արհամարհելով շան հաչոցները, խեցգետինը սկսեց քայլել, սակայն դա չընդունվեց իր ընտանիքի կողմից։ Բայց արի ու տես, որ խեցգետինը ծուռ բաները սկսեց փոխել և քայլեց առաջ։ Իսկ մարդիկ այնքան էին շան հաչոց լսել, որ նորմալ խոսելը մոռացան և սկսեցին հաչել։ Ու դա արդեն շատ լուրջ խնդիր է։ Ու եթե գիշերը շան հաչոց լսեք, շտապեք ստուգել, կարող է դա այն տարօրինակ երկրի բնակիչներից է։